Կիրակի օրը ժամը 22:30-ին բանավեճ Ռուբեն Ռուբինյանի եւ Մենուա Հարությունյանի միջև շնթի եթերում։ Շանթ հեռուստաընկերությունը եւ Funnyman Production-ը ներկայացնում են։ Շանթ հեռուստաընկերությունը կարծես յուրահատուկ առաքելություն ունի ավելացնելու մեր երկրում միլիոնատերների թիվը, բուռն ծափարություններ։ Տարիներ շարունակ Շանթի եթերում հնարավոր էր հարստանալ սեփական գիտելիքներով։ Հիմա եկել է պահը հարստանալ սեփական հումորով։ Բարի երեկո, Շանթում հումորի լիգան է։ Այսօր քառորդ եզրափակիչ վերջին խաղ։ Ունեցել ենք արդեն 2 քառորդ եզրափակիչ, այսօր երրորդն է, արդեն 10 թիմ 15-ից կարծես թե խաղացել են եւ ժամանակն է, որ այսօր 5 թիմ դուրս գան բեմ եւ ապացուցեն, որ իրենք ինչ-որ բաներ կարող են անել։ Իսկ ով է նրանց դատելու, իհարկե այն անձնավորությունները, որոնք նստած են իմ դիմաց եւ ձեզ մեջքով։ Եվ այսպիսով հումորի ասպետ Արման Գևորգյան, հումորի դիցուհի Անահիտ Կիրակոսյան, հումորի թակուհի Լուիզա Ներսիսյան, հումորի ռեպեր Նարեկ Մեծայր, հումորի աստվածուհի Թամարա Պետրոսյան, հումորի կոմս շոումեն, հումորի լիգայի հեղինակ, համահեղինակ Funnyman Production-ի տնօրեն Արամ Մելիքյան, հումորի իշխան, հումորի լիգայի համահեղինակ, մեր նախագծի գլխավոր պրոդյուսեր Արմեն Սուքեսյան։ Իրականում կանոնները իհարկե չեն փոխվի, դուս ես գալի բեմ, ելույթ ես ունենում, նրանք ոտքի են կանգնում, եթե կանգնում են 4-ով կամ ավելի, դու անցնում ես հաջորդ փուլ, եթե 3-ից պակաս, դու չես անցնում, եթե 3 կամ 3.5, դու գնում ես սպասման ռեժիմ։ Այսօրվա խաղը իհարկե կարևոր է բոլոր այն մասնակիցների համար, որոնք այսօր ելույթ կունենան եւ շատ կարևոր է այն երկու թիմերի համար, որոնք որ արդեն սպասման ռեժիմում են։ Դա մեր աղջիկների թիմն է եւ Թամադաների թիմը։ Եկեք ծափահարենք նրանց։ Դե ինչ, կարող ենք սկսել։ Բոլորը պատրաստ են։ Եվ ժամանակն է ներկայացնելու առաջին թիմը։ Ուշադրություն դեպի էկրանները։ Հարսանիք լեռներում համեցեք տղաներ, բարև ձեզ։ Ինչպես եք։ Շնորհակալություն, շատ լավ։ Ինչ պլաներ եք մշակել։ Մենք պլանավորել ենք Հարսանիք լեռներում կազմակերպել, տեսեք, օրինակ Հարսանիք լեռներում կլինի Հարսիկը աղջիկներ թիմից, Փեսացուն կլինի ժյուրիից, կերքի Աբան, Քավորը կլինի Սովետ թիմից։ Երևի կվարեք էլ դուք, եթե համաձայնվեք։ Հա, այն 1 միլիոն է, որ դուք հաղթեք։ Լավ, պարզա, դե ինչ, ես լրիվ համաձայն եմ ձեր տղեկ ջան, գնացեք, կազմակերպեք, պատրաստ եմ։ Հատ էլ գործ կպավ։ Բարև Երևան։ Բարև երևանցիներ ջան։ Երևանում մենակ երևանցիներ չեն, ու մի բարևով չես կարա եզրափակես, օրինակ Գյումրին, Զոհաբ ջան պրիվետ, Վանաձոր, Լազիս բարև, Քյավառ, Գաումուտ բարև, Վայք, բարև քոնը, Ղափան, Տելալալա, Ապարան, Գագյա բարև, Ստյուրք, Բարև թեզիկա, Երևան, Ախոխեք բարյոր, մի րոպե տղեկ, իրավիճակա չէ փոխվել, Երևանում արդեն Ղարաբաղի բարբարով ոչ մեկ չի խոսում։ Դե ուրեմն Չէ, բայց մենք Իջևանի բարբար չգիտենք, համ էլ 20 տարվա սովորությունը 2-3 ամսում չես փոխի։ Համոզեցի, գնաս։ Բարյոր! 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 Դե ինչպես տեսնում եք բեմում Ղարաբաղցիք են։
Պետք է նշեմ, որ Ղարաբաղցիք են ապահում Երևանում ուրախ տրամադրություն։ Ինչու միայն երևանցիների համար, ամբողջ հայ ազգի համար։ Տիկո ջան, ինչ ես խոսում։ Ղարաբաղցիք երբ են ամբողջ ազգի համար ուրախություն եղել։ Ուրեմն, սկսած ապրիլի 23-ից, եթե մի Ղարաբաղցի չստորագրեր մի հրաժարականի դիմում, հետքան չէիք ուրախանա։ Ճիշտ է։ Դուք պատկերացնում եք, եթե չստորագրեր, դուք չէիք ուրախանա։ Եթե չստորագրեր։ Եթե չստորագրեր արա։ Չստորագրեր էլի։ Ստորագրին։ Ագրի չկոտրվի ստորագրին։ Ո՞վ լացի կարող է գիտես մենակ իմ դարդնա։ Նայ դու քիչ ուշանում ես օր։ Ո՞վ լացի։ Լավ, Ղարաբաղցիներից դեպրեսիան ձեր վրա չտարածենք։ Համել ասենք, որ մենք էլ էինք Արցախում ցույցեր անում, բայց եթե Երևանում ցույցերի ամենակարևոր ֆլեշմոբը կատարում էինք այսպես, ապա Արցախում այդ հայտնի ֆլեշմոբը մենք կատարում էինք այսպես։ Վայ քորա, վայ քորա։ Դե ինչ, իսկ մենք շարունակում ենք եւ հենց առաջի մեր համարը սովորական դեպք Արցախյան ընտանիքում։ Բա դու մարդ ես։ Ես ճիշտ մարդ։ Երեխեքի մենակ ես եմ, ես եմ աշխատում։ Մենք ինչի, տելևիզոր չունենք, խալացինի չունենք, ավտո չենք, հարևաններ։ Քեզ չիպսը։ Կներես։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, որ ցանկացած աղջիկ շատ է սիրում նկարվել, սելֆի անել։ Ցանկացած աղջիկ ունի իր ամենագեղեցիկ դիրքը։ Դե հիմա պատկերացրեք, աղջիկը մոռացել է իր ամենասիրուն դիրքը։ Ես ինչ եմ արել։ Իսկ հիմա պատկերացրեք արցախյան գոլֆիստները։ Դիր, քաշի կալցուն։ Այս պոստեր գնաց։ Դե իսկ հիմա պատկերացրեք պարոն Նիկոլ Փաշինյանը կարևոր նիստի ժամանակ։ Հարգելիս, դուք ինձ արդեն ջղայնացնում եք։ Ձեզ քանի անգամ կարելի ասած դու պետք է աշխատեք։ Սա արդեն իրավիճակ է փոխին։ Դուք չեք հասկանում, դուք անպայման ջղայնացնեք, չի կարելի չէ վերջի վերջո։ Արցախյան կինոթատրոններից մեկում արցախյան զույգը նայում է մոխրագույնի 50 երանգները։ Ինչ։ Սոս ասում։ Մի խանգար։ Այնց էլ այդտեղ ինչ են անում։ Ասում մի խանգար։ Ինչ են անում։ Արի գնանք տանը ցույց կտամ ինչ։ Արցախի բանկերից մեկում։ Այսքան պարտք ունեմ, ինչ անեմ։ Սատանան եկել է պարտք։ Գնա։ Գնա բանկ, գնա բանկ։ Վարկ վերցնեմ։ Եկալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով կարող ենք օգնել։ Ես վարկ եմ ուզում վերցնել։ Շատ լավ։ Մենք ունենք ձեր համար հատուկ միկրովարկեր։ Ինձ 20 միլիոն դրամ է պետք։ Շատ լավ։ 20 միլիոն։ Շատ լավ։ 20 տարում։ Եկալ խրվի։ 25%-ով։ Մեղա քեզ Տեր Աստված։ Աստված շուտ։ Հետո ինձ են ասում սատանա, ապե հել, արի։ Իսկ Արցախում բացի հայկական եւ ռուսական TV-ներից մեկ ցույց է տալի նույնիսկ ադրբեջանական ալիք։ Իսկ հիմա պատկերացրեք ադրբեջանական նորություններ։ Խազլար TV պմ Բարի յորում Azerbaycan гордый граждан Խազլար TV խաբարlar Экстренный выпускlar, специальный тайный гостlar, Ermenistagет, Ermenistan Zengzinamıtek Masnaget, Expert Heyvanoviç. Expert Heyvanoviç.
Էքսպերտ Հեյվանովիչ, բարի յորում։ Աստծո բարի յորում։ Էքսպերտ Հեյվանովիչ, վերնա Ermenistan самый опасный зенքյորում։ Ermenistan самый опасный зенքյորում Լիլի մորտո։ Ус բաջի։ Опасный։ Բացատրել։ Նայ։ Ազերատանկ։ Атака Armenistan post։ Լիլի մորտո Засада յորում։ Танк, пушка, դիչ յորում։ Վերոստակել յորում։ Դդում։ Опасный баджи. Очень опасный баджи. Телезрителя конец. Goodbye. Follower Instagram Лили Морто follower. Շնորհակալություն բեմում էր հարսանիք լեռներում թիմը։ Նախ թիմի մասին եմ ուզում խոսեմ, Ավետ ջան, մեկ այլ առաջ կգաս։ Ավետը երաժիշտ է եւ գտնվում էր միջազգային համերգներին եւ ընդամենը 17:00 այսօր նոր ժամանել է Երևան։ Գրեթե առանց փորձի ես քանի որ մենք մի փոքր ավելի շատ ենք տեղակ, հա թիմերից, տղեկ իրոք ապրեք, որովհետեւ всё Ավետ ջան հետ գնա։ Տղեկ ջան, դուք արեցիք Առավելագույնը այս կարճ ժամանակում ուղղակի հնարավոր էր ապրեք արցախցիներին։ Բրավո։ Անահիտ։ Դուք պահեցիք այն նշաձողը, որով եկել էիք։ Իհարկե, իսկապես տեղ-տեղ կային վրիպումներ, բայց այն թիմն եք, որ ըստիս պետք է անցնի առաջ։ Շնորհակալություն։ Տոմա։ Ինչո՞։ Մի պենաս է։ Չէ, իրականում իմ գոլեգաները ինչ որ ասել են, ես էլ եմ համամիտ, որովհետև ամբողջ ելույթի ընթացքում կար ամբողջ չէ, մի հատվածում կար փոս, այսպես կոչենք, հա, դա, բայց այն հատվածներում, որտեղ այդ փոսը չկար, ինքը այո, ինձ հետևից հուշում են, ասում են ֆանտաստիկ։ Արամը։ Չէ, Արամը հետևից չի կողքից է։ Եթե Արամն էլ որ ասեց, որ բավականին մեծ տեխնիկական խափանումներով եք սկսել ձեր փորձը, հա, հարգելի պատճառներով, այդ ամեն ինչը հաշվի առնելով սպաբլաշ կմի, տենց ասենք, հա, որպեսզի ճիշտ հնչի, ապրեք։ Հիմա նայեք, թիմը Ռուսաստանում տարբեր լիգաներում, Կավենյան, ուրախների հնարամիտների ակումբի տարբեր լիգաներում դափնեկիր, ֆինալիստ, հոյակապ ելույթներ ունեցած թիմ։ Առաջին մեկ ութում տղեկը փայլել են։ Այսօր անկախ տեխնիկական խնդիրներից, անկախ Ավետի բացակայելուց, այս որակի թիմը իրավունք չուներ թերանալու։ Լավ, տեսնենք թե ժյուրիի մնացած անդամները ինչ են անելու։ Իրականում Արմենի կանգնել կամ չկանգնել այդքան էական չէր, քանի որ դուք տղաներ կիսաեզրափակիչում եք, գնացեք եւ պատրաստվեք ավելի լավ, ավելի ուժեղ, ավելի ծիծաղելի։ Շնորհակալություն։ Հարսանիքը լեռներում գնաց, ես մնացի եւ ժամանակն է երևի թե ասել, որ ծիծաղելու ժամանակ մարդու բերանից օդը դուրս է գալի 120 կմ/ժ արագությամբ։ Հաշվել են բրիտանացի գիտնականները։ Ժամանակն է նայել դեպի էկրան, բերան հետ մի քիչ փակ պայեք, գնամ, որ ինձ ցունամին չտանի։ Ում եմ տեսնում, բարև ձեզ։ Դե ինչ, հիշում եմ ձեզ, պինդ թիմ եք։ Քո հետ չեմ։ Տղիկ ջան, հեսա պինդը։ Նախորդ շաբաթ երկու թիմերին, ուրեմն ժյուրի անդամները ասացին, որ իրենց նախորդ ելույթը ավելի ուժեղ էր, քան առաջինը։ Ձեզ չի սպառնում այդպիսի վտանգ։ Դե քանի տենց պինդ տղա կա մեր թիմում, ինձ թվում է չի սպառնում։ Այսինքն ֆիզիկապես ճնշելու եք։ Теоретически սպառնում է, պրակտիկի չի սպառնում։ Լավ, վերջապես երկու բառ հասկացա։ Շնորհակալություն։ Բալի
երույթ, բալի ելույթ։ Բարի երույթ, որ հետո շահեն եւ գնան բարի։ Բարև ձեզ։ Բեմում է Արնոլդ Արոնյան թիմը։ Մենք ուզում ենք պարզել, թե որն է ավելի էֆեկտիվ, ինտելեկտը, թե կոպիտ ֆիզիկական ուժը։ Եվ դրա համար բեմահարթակ ենք հրավիրում, ասպիրանտ, տնտեսական գիտությունների դոկտոր, Գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր անդամ, Էյնշտեյնի վերջին օրերի վկաներ խմբավորման հիմնադիր Արման Ամրոյանի։ Հարգելիներս, ինչպես հասկացաք, Արմանը շատ ինտելեկտուալ անձնավորություն է և նա շատ լավ խաղում է շախմատ։ Հելը գուշակեք ձեզ համար ինչա պատրաստել։ Շախմատային կոմբինացիաներ։ Կոմբինացիաներ։ Իսկ թե ինչ կոմբինացիաներ է նա ձեզ համար պատրաստել, ուշադրություն էկրանին։ Ահա առաջին կոմբինացիան, իսպանական պաշտպանություն, երբ ձին պաշտպանում է թագավորին։ Հաջորդը մեզ մոտ չինական պաշտպանություն է։ Եթե սովորական դեպքում ֆիգուրները պակասում են, ապա այս դեպքում նրանք շատանում են։ Արաբական պաշտպանություն, երբ թագավոր ունի մի քանի թագուհիներ։ Եվրոպական պաշտպանություն, երբ չկա թագուհի, բայց կա երկու թագավոր։ Հանրապետական պաշտպանություն, երբ թագավորը վաղուց չկա, բայց ֆիգուրները դեռ շարունակում են պայքարել։ Հատկապես պեշկեքը։ Ներողություն, հավելեմ, որ կա նաև հոյլանդական պաշտպանություն, որտեղ թագավորը և թագուհի է, և փիղ է, և ռնգեղ ջուր է։ Նաև կոկորդիլոս է։ Իսկ այժմ հարգելիներս բեմ հրավիրենք ծանրամարտի սպորտի վարպետ, գնդի հրման Հայաստանի Հանրապետության մրցանակակիր, Հովհաննես Թումանյանի ձեռքի ուժի անվան մրցաշարի հաղթող և ուղղակի պարզապես ես Հովո Գևորգյան։ Հաճելի է։ Հովո, ես ով է։ Նախ ով չի, ինչ է։ Ինք իմ անձնական օգտագործման գանտելն է, Լևոնը։ Լավ հով հոգնա իջասրու։ Գնա հանգստացի կկանչեմ հետո։ Հարգելիներս, ինչպես հասկացաք, Հովոն աշխատում է որպես ֆիթնես մարզիչ և որպեսզի հասկանանք, թե նա ինչպիսի ֆիթնես մարզիչ է, տեսնենք, թե ովքեր են հաճախել Հովոյի մոտ և ինչ արդյունքի են հասել։ Ուշադրություն էկրանին։ Առաջին նկարում տեսնում ենք Բրեդ Պիտը Հովոյի մոտ պարապելուց առաջ և Հովոյի մոտ պարապելուց հետո։ Ահա խնդրեմ երկրորդ նկարում Հենրիկ Մխիթարյանը Հովոյի մոտ պարապելուց առաջ և Հովոյի մոտ պարապելուց հետո։ Եվ ամենակարևորը Ծառուկյանը Հովոյի մոտ պարապելուց առաջ և Հովոյի մոտ պարապելուց հետո։ Իսկ այժմ տեսնենք, թե ով է նրանցից ավելի էֆեկտիվ տարբեր իրավիճակներում։ Հիմա կտեսնենք տարբեր իրավիճակներ, առաջին իրավիճակը կենցաղային է։ Փչացել է ձեր տան հեռուստացույցը։ Ձեր գործողությունները Արման։ Դե ես կսարքեմ տրանզիստոր ու կփոխեմ տրանսֆորմատորը։ Հովո։ Կտամ գլխին։ 1-0 հարգելի։ Ասեցի կտամ գլխին։ 1-1։ 2-1, անցնենք առաջ։ Ձեզ դուր է եկել աղջիկ, ինչ կասեք նրան։ Ես կասեմ նրան արի կինո։
Դուք ինչ կասեք։ Ես պարզապես կասեմ, որ քո աչքերը նման են խաղաղ օվկիանոսի։ Եվ ես ցանկանում եմ անverջ խորտակվել քո հայացքում։ Դու իմ անսահմանությունն ես, իմ ապագան։ Եվ ես երազում եմ, որ մենք երկուսով հասնենք երկինք եւ դիպչենք աստղերին։ Բա որ մերժեց։ Կտամ գլխին։ Հարգելիներս, եւ մեր վերջին փորձությունը կանցկացնենք գործնականում, ձեռքի ուժի միջոցով։ Ուրեմն ինձ օգնություն ա պետք։ Էդգար, արի։ Պատրաստ, սկսեցինք։ Այո, հարգելիներս, դուք շատ ճիշտ գուշակեցիք, սա Զիմինյա հաղորդումն է։ Մենք այս ամենը հատուկ էինք կազմակերպել, որպեսզի միմյանց գտնեն Էդգարը ու Հովոն, քանի որ նրանք եղբայրներ են։ Նրանց փոքր տարիքում պատահաբար կորցրել էին մարզասրահում, որտեղ նրանց դաստիարակում էին գանտելները եւ շտանգաները։ Ինչ հուզիչ է։ Տղեկ ջան, ես շատ ուրախ եմ ձեր համար, որ դուք իրար գտաք, Արմանարի տղեկին թողնենք, թող շփվեն։ Էդո։ Հովո։ Լսիլը, քո ծնունդը երբ է։ Այս տարի, Բաքոն, հա։ Իմն է։ Իա, բա շնորհավոր, ախպերս։ Hello, it's me. I was wondering if after all these years you'd like me to go over everything. So how from the other side? Եղեք ուժեղ եւ խելացի։ Բեմում էր Արնոլդ Արոնյան թիմը։ Շնորհակալություն։ Ժուրի։ Միակ թիմը, որտեղ կատակները ներկայացվում են եւ ֆիզիկական ուժի միջոցով եւ վերաբերյալ եւ ինտելեկտուալ ուժի։ Ծափարենք իսկապես բրավո գերազանց ելույթի, գերազանց կատարման, գերազանց որակի համար։ Ապրեք շատ։ Այնքան հաճելի է, երբ թիմը ելույթ է ունենում եւ որևէ կերպ կասկած չկա, որ կանգնելու ես։ Այսինքն, իրոք ինձ համար անկեղծ կլինեմ, դուք ֆավորիտ թիմերի մեջ չէիք մտնում իմ, բայց այսօրվա ձեր ելույթից հետո ես հասկացա, որ 1/4-ում իմ հանդիպած դեռևս ամենաուժեղ թիմն է, դուք շատ լավ եք պատրաստվել։ Ապրեք, իրոք ի սրտե կանգնելու եմ։ Լուիզա։ Հետո էլ ասում են երկու երնեք միտեղ չի լինում։ Ես ասել եմ, որ լինում է։ Չէ, ռոմանտիզմը եւ ուժը կարող են նույն տեղում գոյատևել։ Շնորհավորում եմ ձեզ, որ դուք կարողանում եք ձեր մեջ պարունակել եւ ռոմանտիզմ եւ դրա հետ մեկտեղ ունենալ այդպես ֆիզիկական մարզվածություն։ Լավն եք։ Բան չունեմ ասելու։ Տղամարդկանց ու կանանց երկու երնեք միտեղը տարբեր են լինում, էլի։ Տղամարդկանց մոտ Լիլի Մորտոներ, կանանց մոտ Արնոլդ Արոնյանը։ Այո։ Շատ լավ թիմ եք ու եթե մյուս փուլում արդեն հեսա կերևը անցնում եք թե չէ, կուզենամ որ ավելի պատրաստված, այսինքն ինչի նկատի ունեմ ավելի պատրաստված, որ իմ համար համենայն դեպս ինչ որ տես թերություններ կար, ոչ թե անհատական մեկ ասենք քոնը կամ քոնը, ընդհանուր ինչ որ մի հատ բան ինձ տես թված ամենայն դեպս, բայց ելի եմ ասում շատ հետաքրքիր ու կայֆոտ թիմ եք։ Շնորհակալություն, Արեգ։
Ձեզանից յուրաքանչյուրը բեմի վրա վերցրել եք մի հատ գիծ, պերսոնաժի ու սկզբից մինչև վերջ այդ գիծը տարել եք շատ նուրբ, շատ լիարժեք ու լիակատար, ինչը շատ ողջունելի է եւ օրինակելի մնացած բոլոր թիմերի համար։ Ինչի համար ձեզ ուղղակի ծափարում եմ, ապրեք։ Շնորհակալություն։ Ես կանգնելու եմ, դուք այսօր առաջի թիմն եք, որ ես ձեր համար կանգնելու եմ, այդ նշանակում դուք շատ լավն եք այսօր իմ համար։ Ապրեք, ձեզ շատ սիրում եմ, ապրեք։ Շատ գրակետ ու շատ ծիծաղելի թիմ էիք և մատուցվեց ինչպես խաղարկային, այնպես էլ տեքստավոյ հումոր, տղեկ իրոք ֆանտաստիկ էր։ Ես ասում եմ ձեզ, որ դարձել եմ, այս մի խաղով տենց չի լինում, միշտ մարդիկ վաստակում են խաղերի արդյունքում, մի խաղի արդյունքում դուք արդեն մեծ երկրպագու ունեք ժուրիի կազմում, ապրեք տղեկ ջան, բրավո։ Դե ինչ, շնորհակալություն ժուրիին, մնաց հասկանանք իրոք ով է կանգնում ոտքի կամ ով չի կանգնում։ Արնոլ Տարոնյան թիմը ապացուցում է, որ իսկական հայ տղամարդը համ ուժեղ է, համ խելացի, համ էլ հումորով։ Շնորհակալություն տղաներ, դուք կիսա եզրափակիչում եք, գնացեք եւ մտածեք եւ ժիմարեք։ Թե ինչ են մտածում ծիծաղի մասին Ղրղստանի գիտնականները ոչ ոք չգիտի, քանի որ Ղրղստանում գիտնական չկարողացան գտնել։ Դե ինչ տիկնակ եւ պարոնեք, ժամանակն է դիտելու էկրանին, քանի որ հաջորդ Փայլուն թիմը պատրաստ է Փայլուն ելույթին։ Ինչ ճանապարհ է անցել մեր երկիրը վերջին 2 տասնամյակներում։ Որ փուլում ենք մենք այժմ գտնվում։ Որոնք են Հայաստանում տեղի ունեցած թավշյա հեղափոխության պատճառները։ Անցյալի, ներկայի և ապագայի տարբեր գնահատականներ կարծիքների բախում։ Կիրակի օրը, ժամը 22:30-ին, բանավեճ, Իմ Քայլը դաշինքի ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանի և Հայաստանի Հանրապետական կուսակցության թեկնածու Մենուա Հարությունյանի միջև շնթի եթերում։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ահա և վերջապես մեկ թիմ 10 ոտ, բարև ձեզ տղաներ և կենթանիներ, ինչպես եք։ Շատ լավ ենք մենք։ Պատրաստվել եք այսօր ելույթին։ Այո, շատ լավ պատրաստված ենք։ Ում եք ուզում շնորհակալություն հայտնել։ Շնորհակալություն ենք հայտնում Սոնա Մանուկյանին մեր լոգոտիպի դիզայնի համար։ Շնորհակալություն Սոնա Մանուկյան, հոյակապ դիզայնը եւ լոգոտիպ։ Ինչ է պատահել։ Չի տեղավորվում, մի քիչ չաղես կգնա, նկարվենք կգաս։ Այսինքն չաղեմ։ Հեսա կգան քեզ կտենան կիմանաս ով է։ Տատիս կգա կտեն։ Լավ, գնացեք բեմ, հա, գնացեք բեմ։ Ում ուզում ես բեմ։ Էս ինչ բան է, սիրո եւ համերաշխության եթեր է մեր մոտ, ոչ թե ինչ որ ռասբորտիկի։ Շանթ հեռուստաընկերությունը եւ Funnyman Production-ը ներկայացնում են Զվերապոլիս։ Ինչ ես անում Ազատ։ Շունչը պետք է անես։ Հա, ճիշտ է։ Ազատ, արյուծ արա։ Հա, ճիշտ է։ Ասենք թե համապատասխանաբար։ Ազատ, արյուծի ձայն անի։ Հա, ճիշտ է, կներես։ Ասենք թե Ինչ ես անում։ Հասկանում ես դումոնոյդ համար մեր հետ ինչ կանեն, քեզ կբռնեն գցեն արուսների վանդակը, իսկ գցեն ախանիկների մոտ։ Ու դու եթե կարաս արուսների հետ լեզու գտնես, ախանիկները ինձ կուտեն։ Բայց գիտես ես չեմ վախենում սենց հումորներից։ Գիտես խի, որովհետև իրավիճակա չէ փոխվել։ Ինչ կապ ունի իրավիճակը Ազատ։ Մի հատ էլ սենց համար։ Գագիկ Ծառուկյանը խորոված անելուս։ Ահա, այս ինչ լավ միսա, այս սովա բաստուրմա դրե, հաստատ նարեկրա դրեմ, աբրես։
Հավը ուրա։ Հեսա։ Ոչխարը։ Խոզը։ Կովը։ Աննասում։ Պարոն Ծառուկյան, ինչով օգնեմ։ Նարադուսուս։ Ոնց է։ Դու ես ես։ Այդ կատակ ես անում։ Չէ։ Հա դե լավ է, թե չէ ես տենց կատակներ չեմ ընդունում։ Լավ, մատ հանգստացի, այն պարող գրիլը ուրա։ Ով։ Արեն լցոնած կարտոշկեն։ Ինչ։ Գոր ուրա։ Հա, գորի նեղացրի, գնաց ասես մարդա բերելու տատուն պետք է բերի։ Տղա ջան, մի հատ ենկում, հա։ Հիմարին նայի։ Քացով կփում է փորի։ Ձեզանից որ մեկն է գուգոն։ Լսի այդ ծծած մոմպաս։ Դու ինչ իրավունք ունես իմ թորանը նեղացնես, ասա հասկանամ։ Լսի մորքուր ջան։ Տիկին։ Օրիորդ։ Տիրուի։ Այո։ Տիկին չեմա, չկա այդպիսի բան, ով է ձեզ խապեց, ձեր թորնիկին բոլորը այստեղ սիրում են, ոչ մեկ նրան չի ձեռառնում, ոչ մեկ չի նեղացնում, չեղե նման դեք, որ ինքը պարելու լինի, ասենք այ չաղ մի քիչ նորմալ պայ, հոտու տատը չես, ասենք չեղե հանգիստ ինքը քնած լինի, նկարենք գցենք Facebook, գրենք ցեղական ցուլիկ, եկեք տարեք, չկա նման բան, մենք իրան սիրում, գնահատում եւ մեծարում ենք։ Ինչ եք պարում, տիկին ջեմա։ Ազիզ ջան, ուղղակի ես հենց սուտ եմ լսում, մի անգամից սկսում եմ պարել, էլի, ցեղի մեջ կա մեր, գեների մեջ գալիս։ Այ, բա փորձեմ, ես կույս չեմ։ Վայ, խայտարակ մի արեք։ Լավ տիկին ջեմա, մերսի, շնորհակալություն, բայց խնդրում եմ, մեր ելույթը կորում են, տեսեք ինչպիսի ֆանտաստիկ դեմքեր են այսօր հավաքվել։ Ալամ աշխարհի թիվ 1 ռեպեր Նարեկը, Ալամ աշխարհի թիվ 1 հումորիստ, հումորի արքա Արման Գևորգյանը։ Ֆանտաստիկ աշխարհի պրոդյուսերների պրոդյուսեր Արամ Մելիքյանը եւ Ամեն Թուկեսյանը եւ իհարկե Անջելինա Ջոլիի խզարած աշխարհի թիվ 1 դերասանուհի Տամարա Պետրոսյան։ Տոմա ջան կներես Ազիզ ջան, ես Լուիզայից եմ սիրում։ Լուիզա։ Տիկին ջեմա, շնորհակալություն, որ եկաք, ուղղակի խնդրում եմ գնացեք գորին կանչեք, ստե լիքը կենթանական համարներ ունենք խաղալու, գա խաղանք։ Տղա ջան, քանի ջեմատատիկը կենթանի է, իմիջայլոց ջեմատատիկը կենթանի է, ես այդ կենթանական համարները խաղամ։ Դելա մրակամթաս, կիբրա դոդոկրոնթոս, հոլա բրակամբրաս, նոբաց ռիդա։ Վայ աղջի, բալես գիրքը թարս էի բրներ, սև ոտորիք, սիրում բալիք մանեմ, եկել կարես ասամ։ Ռոմանտիկ սամուրայը։ Կոնիշու, արիգատո, սա։ Եկեք պատկերացնենք շատ ջեշ, ահա որ ջեշ, ինձնից է ջեշ, աղջիկը դվոյսի ժամանակ։ Ես մեր ժողովրդի ցավը տանեմ։ Էդ եք ուզում ասեմ։ Ես իմ ժողովրդի կյանքին մեռնեմ, ժողովուրդ ջան, ես ձեր ցավը տանեմ, որովհետեւ սիրում եմ, հարգում եմ։ Վայ, ուրեմն հաջորդ համարը, եք մի հատ այդ լույսի իջացրեք, հա ուղիղ ընկնում է աշկերիս, սենց չի լինի։ Օպերատորները թող լավ հետ գնան, ինձ կռոպնի չվերցնեք, չաղ եմ երևում։ Ինչ աղջիկ ջան, ինչի վրա ես տենց խնդում, ինչ եմ հայտարարել։ Եկեք պատկերացնենք ջեմատատին, սա իրական դեպք է, ջեմատատին բուժինֆոյի ժամանակ։ Տիկին ջեմա բացեք նայեմ։ Ինչը բացեմ նայեմ, այ տղա եկա մարդեց այսքան մարդ նստել է, ինչը բացեմ, բայց լավ համոզեցի նայի։ Տիկին ջեմա բերանը բացեք գլանները նայեմ։ Բերանը, ձեր բերանը բացեք գլանները։ Վահե ջան, այսքան այն բերանը, Տիկին ջեմա նորմալ բացեք չի երևում։
Նորմալ բացեք։ Տղա ջան, մի գոռացեք ին վրա։ Գարաժի դռներ չի որ բացեմ, ես քան է բացում։ Բացեք, ես տեսել եմ, բացեք։ Բացեք նորմալ։ Նորմալ բացեք։ Դուք խնդրեցիք։ Միջին վիճակագրական հայ տատիկը հնդկական սերիալ նայելիս։ Ոյ, ողջի։ Հենա Վիվանի իմացա, որ իրա մորքուրի աղջիկը իրա մաման է։ Վայ Վիվան։ Յա։ Լավ էլ եկաք։ Բայց մեզ մարդ չտուք, ես ինչ մոնում։ Դե մի հատ համբուրվի։ Հայ տղա համբուրի։ Վիվան, Վիվան, ամեն անգամ կանչում եմ չի լսում, դոդա։ Վիվան։ Աղջի, այս պարավը շատ բանն է, հասենց խառնում է սաղին։ Վայ։ Եսի չի ջողում։ Հլը։ Վայ չանեք, թալանեք։ Ոյ, ողջի հլը։ Սաունդթրեքներ եմ շատ սիրում դրանց։ Էդի չես անելու։ Ձմերը կղծեմ ավտոյի վրա, հլինչ մեծ է։ Բա դու ինչ ես անելու։ Քեզ ինչ։ Ուր ես տանում եսի։ Ես պապի չուն եմ։ Սա հանենք։ Աթուրը։ Տելևիզորը վեկան։ Վայ Վիվան։ Գալիս է, ոչ ինչ ես տատի չունեմ, բես։ Դա արի։ Բեղում զվերապոլիսներ։ Զվերապոլիս, տատապոլիս, չգիտեմ, արդեն խառն եմ։ Ժուրի։ Ոնց եմ ես ձեզնից զզվում արա։ Դուք իմ ամենասիրած կենթանիներն եք, ապրեք շատ, փայլուն ելույթ, ֆանտաստիկ էր։ Շատ լավն է կապրեք, խաղը շատ լավն է, իրոք մատուցումը լավն է, բլագադարյա գոր ջան, քեզ ցավը տանեմ ապրես։ Տատիկը պարում էր, երբ սուտ էին, չէ ասում, խնդրում եմ դրեք ձեր պարիկը։ Մի րոպե ազիզ ջան, ուղղակի Շատ վատն եք, ահա որ, այս ինչ ելույթ ունեցաք, սենց վատ ելույթ ես դեռ չէի տեսել, ոչ և էլի ոչ։ Ազիզ ջան, ես քո առողջությունը չունեմ, գիտես յա, ես կդիք եմ։ Տատի նիհար է, ծանայք։ Լուրջ վերջն եք, այսքան հաճույք մի համարի ընթացքում իրոք անբերջ ծիծաղել եմ ապրեք։ Իրականում նման ելույթները երևի թե մեր գործը հեշտացնում են, որովհետև այն որ բացարձակ որոշում է առաջանում կանգնելու կամ կանգնելու տվյալ պարագայում, հա, իսկապես շնորհավորում եմ մանրակրկիտ ամեն ինչ աշխատված էր, սենց այսօր մասնագիտական եմ նայում ամեն ինչին էլի, հա, ոչ միայն կոնտենտին եմ նայում, թե ինչ եք ներկայացնում, թե եւ ինչպես եք ներկայացնում, այն սկզբից մինչև վերջ շատ գեղեցիկ յուրաքանչյուրը, երեքը տեր ձեր ֆունկցիան փայլուն անում էիք եւ շնորհակալություն հաճույքի համար, որ պատճառեցիք։ Բոլոր մկանները աշխատեցին գոհ։ Բոլոր 15։ Այո։ Ուրախ եմ, որ մեր կարծիքը եւ հանդիսատեսի կարծիքը համընկավ, այսինքն հասկացանք, որ դահլիճում տիրում էր տոն։ Իսկ դա պարգևել եք դուք։ Ես էլ ուզում եմ շնորհավորել տղեկ ջան, շատ ծիծաղալու էր ամեն ինչ, ճոտկի խնդալու էր։ Այդ տատիկի պահը ես տենց բաներ չեմ սիրում պրոստը, էդի ոչինչ չէ որ ասում եմ։ Ընթացքում կսովորես։ Տատիկը իմը, ինչ կանեմ, Ընթացքում կսովորես։ Դու էլ։ Ես 3 անգամ ամուսնացել բաժանվել եմ, տղա ջան, ինչ ես խոսում։ Բայց ընդհանուր շատ ուժեղ թիմ եք հալալա։ Տատիաֆոբիայով է տարապում արեք։ Ուզում ենք ձեր որոշումը տեսնել, հարգելի ժուրի։
Դե ինչ, Զվերապոլիս, ինչպես ասել է Ռեդյար Կիպլինգը, չկանգնող չկա, վատ կանգնացնող կա։ Շնորհակալություն ժյուրի անդամներին, դուք կիսաեզրափակիչում եք տղաներ։ Նարեկ ջան, իսկ դու պատրաստվի, որտև հաջորդ համարում է տատիկ կա ոնց որ։ Դե ինչ, ողջունենք նաև այն թեմին, որը ընդհանուր իրար հետ արդեն ապրել է 213 տարի։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես եք։ Շնորհակալություն լավ։ Դժվար չէ արդյոք երիտասարդներդ պայքարել։ Դու չայելները իշկամ դի հաց ու պանիր ու դեն որ մեզի հասնին ախպեր ջան։ Եկան որ ծեներս չի ելնել, մեզի համիստ պայք, չեք զգա, բեմի վրա ինչ համեստենք։ Ինձ թվում է այդքան հաց ու պանիր չկա, այդ իսկ պատճառով պետք է բարձրացնել կովերի կատնատվողությունը։ Սովետական բան ասեց ինչ որ, քանի որ թեմայի մեջ էր։ Բեմ, բեմ, հոպ բեմ։ Ես եք կով կտել կսովեմ, ինչ կա։ Հարգանքներիս հավաստիքը հայրենակիցներ, մենք այն սերնդից ենք, ում համար Ռասիան միջև հիմա կինոթատրոնա։ Մենք այն սերնդից ենք, ում համար երազը ավտո է։ Մենք այն սերնդից ենք, ում համար շորտիկը էլիեն տարուսիգն է։ Մենք փոքր ժամանակ դասարանով գրազ էինք եկել, թե ով ավելի երկար կապրի։ Հիմա ֆինալ ենք դուրս եկել ես ու մեր դասարանի համբարձումը։ Հալո? Ես։ Ժողովուրդ, ես հաղթեցի։ Մենք այն սերնդից ենք, որ միջև հիմա կամբենացիա ենք հագնում։ Հա, ճիշտ ասում։ Դու ինչը ճիշտ կսե։ Որ մենք այն սերնդից ենք, ում համար Ռասիան միջև հիմա կինոթատրոնա։ Ինչ ես անում, նորից կրկնում ես։ Ես հիշողությունը, զբաղ ժողովուրդ ջան, հեչ լավ չեմ, հեչ։ Ես ինչ եղավ։ Կյանքս աշկից դեմով անցավ։ Դու աղջի փումպուլիկ ես ինչ կենես։ Հարդարվում եմ, հետևիցս գալու են։ Արխին կնա տեղը վրես։ Հոսն ու նվակնել իմ վրես։ Մեր դասարանի համբարձումի կբարև ես։ Ես ինչ եք խոսում, սիրեցյալս ա գալու։ Դու սիրեցյալ խելեր ծարեցիր։ Խոսքը իրական սիրո մասին է, քանի որ ինչպես ասում է ժողովրդական ասացվածքում, սերը տարիք չի հարցնում։ Մի ուրիշ ասացվածք էլ կա, ասում է սերը աթարին էլ է կպնում։ Կամ սերը սուդ է կյազար կեր։ Ժողովուրդ ջան, մի հատ ասացվածք էլ ես ասեմ։ Կյանքը խիարի պես բան է։ Մի օր ձեռումը դա, մի օր էլ Լավ, վերջացրեք, սիրեցյալս եկավ։ Դու աղջի փումպուլիկ ես ով է։ Քեզի տեսերը ոտները թուլցել է։ Դու փումպուլով մեզի պես չայլ չիվան տեղեքին թող եսում ես կպծար է, եսում պոշն ես բարն է։
Ցոլե դուր տարիքի նաշի։ Հաստատը ստոր վերջի զանգը մեր սրոպ մաշտոսն է կրե։ Հելե դորաշի մեզ ինչ ըղկաշի։ Չի կարողանում շարժվել։ Սիրեկան ջան, ցույց տուր թող տեսնեն։ Like blah blah Անուն եք դնում, դե կարող եք կրկնեք։ Ինչ է լինի պիտի փորձեմ։ Տնորը ջան, ես իշկեն ես աղբերս։ Շպագատ եմ նստում։ Մեկա փորձելու բան չունեմ։ Դոմե ասի։ Արի իմ աղբեր, արի ում ես վատություն արել, հա? Արի, ներնեմ քեզ, արի։ Կատակ, լուրջը լուրջ։ Հումորի լիգայում որոշ մարդիկ ճանաչում են գտել, իսկ որոշ մարդիկ իրենց սերը, նարեկ, կյանքս։ Անցած խաղին ուղարկած պաչիկները տեղ են հասել և մխրճվել իմ սիրտը, բայց քանի որ հնարավորություն չունեցա անցած ելույթին պատասխանելու, իսկ այժմ այսօր քեզ կպատասխանեմ հենց քվճով։ Չեմ մերնում, որ քեզ սիրեմ, քաչալը թամփիրեմ, իմ ձեռքից միշտ բռնես, ռադիկը լիգը իմ բուժես, թորան պես քեզ սիրեմ, թոշակիցս փայթոնեմ, որպես տատիկ քեզ թեշտի մեջ անդերջ լողացնեմ, ֆակտորը մեկնամեկը կա, վրակը կտատի մեկը մեզ, խալում կտատի ճիշտը մեզ, Դաղչի պումպուլիկ, ես տարիքի անպատասխան սիրով կտարապիս պումպուլո։ Ինչ անպատասխան, նման բան չկա, չէ կյանքս։ Հա կյանքս։ Իրար եք։ Ապրում եմ, որ քեզ սիրեմ շուրթերը դամպուր եմ ու ձերքդ միշտ ես բռնեմ ծավերդ ես ինձ վերցնեմ սիրեմ գուրգուր եմ սիրտըց սիրով նստեմ նիրջանկացնեմ միշտ քեզ հետ ավետա այսպես իմ կողքին պայն ես դու իմ չագուին ես անգին ես խոստացիր որ իմ ես կոզենամ իմ կողքիս լինես որ քեզ տանեմ երկին շո եմ գրկի եմ կրկի նստած ես բեմի վրա փչումա սովետը ապրեք բայց ես քեզ շատ եմ սիրում Այդ Վալերյանքի բանը հարցերը սաղ իմ հետ, ընդեր բան չանես։ Սիրում եմ ձեզ, դուխով! Նորո ջան, ես ինչ թիտիզ երկեր են հնչում, բա մի նորմալ երկ չկատարենք։ Կատարենք, խմենք հայրենիք, Գենացր երկով, լինես երջանիկ, կան լինես միշտ հոգով, լարի տմբլա հա-հա-հա, լարի տմբլա հա-հա-հա, լարի տմբլա հա-հա-հա, լարի տմբլա հա-հա-հա Սերգեյ ջան, միլան երկել դու ասա։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, սովետ թիմը ձեզ մաղթում է ամենայն բարիք, որ չունենաք ոչ մի բանի կարիք, մնացեք խաղաղությամբ։
Այսօր կարծիքներ։ Մի րոպե։ Ագարս է ստատի պատճես։ Ես բան չեմ ասում, էլի։ Այո։ Դե ինչ, սա դարձել է կարծես թե բարի տրադիցիա ևս մեկ երջանիկ զույգ հումորի լիգայի պատմության մեջ։ Արսեն, դու միայնակ չես։ Ինքը հայկական թիմից է։ Չէ որ երեխաներ կան դահլիճում։ Ահա։ Մինուս 34 տարի։ Մինուս Նարեկը վերջ, կերակ Նարեկին։ Լավ։ Ախր շատ դժվար ասեն, այս տիպի ելույթից հետո շատ դժվար է ինչ-որ բան ասել, անմարտկային խնդալու էր, երևակայել չէ, ես լացել եմ, ապրեք շատ, որ դուք կաք մեր կյանքում, ապրեք շատ, որ դուք հումորի լիգա նախագծի մեջ մի հատ շատ լուրջ դեր ունեք, ապրեք շատ, շնորհակալ եմ, խոնարհվում եմ, այցը։ Ես մի անգամից կանգնում եմ ու կանգնած կմնամ ինչև վերջ։ Ախր ես շատ հաց ու պանիր պետք է ուտեմ, որ կարողանամ ձեզ գնահատել, իսկապես ես դեռ շատ փոքր եմ։ Շատ շնորհակալ եմ ձեզ ելույթի համար եւ ելույթից մի կտոր պետք է նվիրեմ ձեզ, դա արդեն ավանդույթ է դարձել։ Ես այսօր ասում եմ հա լարի թմբլա լարի թմբլա շնորհակալ եմ ես ձեզ Լուիզա Իրականում ուզում եմ ձեր շնորհակալություն հայտնել մի շատ կարևոր բանի համար։ Ինքնահեգնանքը այդ այնքան կարևոր բան է, որ եթե յուրաքանչյուրը գիտակցի դա, իրան ավելի հեշտ կլինի ապրել ու ավելի պոզիտիվ կապրի։ Ես ուզում եմ այդ շատ ամենակարևոր բանը, որ ձեր մեջ գնահատել է այդ պոզիտիվը, որ դուք անկախ տարիքից դուք կարողանում եք հենց ծիծաղել հենց այն բաների վրա, որը մարդիկ դարձնում են ավելի պրոբլեմ, բարդույթներ իրենց համար, այդ տրամադրվածությամբ էլ շարժվեք առաջ և երիտասարդությանը վարակեք այդ էներգիայով։ Նախ ծափարենք, մեր խնդրում եմ ևս մեկ անգամ և նաև հատուկ երկու մարդկանց եմ խնդրում, որպեսզի ծափարենք, որոնք մեծ աշխատանք են տարել։ Գեղարվեստական ղեկավարներ Վահե Խաչատրյան, Արսեն Հարությունյան, այս հիանալի ելույթը, հիանալի համարը, հիանալի այս պատկերը ստանալու համար ու իրականում, եթե նույնիսկ դուք չանցնեք եզրափակիչ, այսպես թե այնպես դուք ունեք մեր կողմից պատրաստված նվեր։ Ծափարենք, Սովետ։ Հիմա ուզում ենք հասկանանք, միջև եզրափակիչ կա դեռ կիսա եզրափակիչ, ուզում ենք հասկանանք, անցնում են հաջորդ փուլ Սովետ թիմը, թե ոչ, խնդրում եմ ժուրի ջան քվեարկեք ոտքերով կամ շարժումով։ Սովետը անցնում է կիսա եզրափակիչ, քանի որ շանթի եթերում Սովետը կա ու դեռ կլինի։ Շնորհակալություն ելույթի համար։ Տարածք է ժամանում երկրի ամենաաշխույժ թիմը, տղաներ եւ աղջիկներ, աղջիկ ոնց եք, լավ եք։ Կարծես թե լավ են, բացումը դրայվով է լինելու։ Կարծես թե դրայվով է լինելու, բայց ոնց որ չեք խոսում այսօր, մենակ պարելու եք։ Լավ, գնացեք, ես ինձ հարց եմ տալի, ես ինձ պատասխանում, գնացեք բեմ։ Բարև ձեզ, բեմում է Աբբան, ողջունում ենք բոլորին, նախորդ անգամ մեր ելույթը նվիրվեց Յուրա Մովսիսյանին, այս անգամ որոշել ենք նվիրել Գագարինին։ Հարգելիներս, ինչպես նկատեցիք, մենք շատ ենք սիրում պարել, և հիմա ինչպես և ինչպիսի երաժշտության տակ են պարում մեր այսօրվա սերունդները։
Easy easy tamam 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 Easy easy tamam tamam Իսկ այժմ կներկայացնենք, թե ինչպես են պարում մեր ծնողները։ Ամենաբարի մարդը զուգարանում։ Վայ, կներեք։ Ոչինչ աղբերս, արի նստի, արի։ Վերջին զանգի ժամանակ։ Սիրելի աշակերտներ, մենք ուսուցիչներս շնորհավորում ենք ձեզ վերջին զանգի կապակցությամբ։ Իսկ այժմ բաց թողեք ձեր ձեռքի փուչիկները, թող բարձրանան երկինք եւ ի կատարածեն ձեր բոլորի երազանքները։ Գնացինք։ Ինչ լավ է ինֆորմատիկայի դասատու լինելը։ Վայ, կներեք։ Ոչինչ աղբերս, արի։ Իսկ այժմ ձեզ ենք ներկայացնում մարմնամարզական վարժություններ, որոնք մեզ ուղարկվել են տարբեր մասնագիտության տեր մարդկանց կողմից։ Ներկայացնելու է Կոնոր Մակգրեգորը, բուռն ծափահարություններով դիմավորենք։ Եվ այսպես սկսեցինք։ You can't touch this. Can't touch this. Միանգամից գնալով առաջին վարժությունը մեզ ուղարկել են շինարարները։ Աջ ձեռքով վերցնում ենք շպակլին, ձախով գաջը, սկսում ենք քսել։ Բարձրանում ենք վերև, քսելով, այո, իջնում ենք ներքև։ Լավ է, բայց միակ ծակը մնացի անպայման փակեք, էլի։ Հաջորդ վարժությունը, սիրելիներս, մեզ ուղարկել է Միս Հայաստանի գրիմյորը։ Աջ ձեռքով վերցնում ենք շպակլին, ձախով գաջը, սկսում ենք քսել։ Բարձրանում ենք վերև, իջնում ենք ներքև քսելով։ Լավ է, բայց երկու հատ ծակ թողեք, թող շնչի, էլի։ Գնացինք առաջ։ Հաջորդ վարժությունը մեզ ուղարկել են կտվորուհիները։ Ձեռքերը պարզեցինք առաջ, սկսում ենք կթել։ Կթում ենք կովը, ավելի լավ։ Կթում ենք, սկսում ենք քամել կովին։ Այդպես։ Սկսում ենք մզել հիմա կովին, մզում ենք։ Ավելի ուժեղ ենք մզում, ավելի տեմպով, այո։ Բավական է, կարող եք դնել մի կողմ կովին, անցնելով առաջ, հաջորդ վարժությունը մեզ ուղարկել են ԱԱՑ-ի աշխատողները։ Ձեռքերը պարզում ենք առաջ և սկսում ենք կթել օլիգարխին։ Կթում ենք փողերը, ոսկիները, կերած հարկերը, կթում ենք լավ քամում ենք օլիգարխին, այո, սկսում ենք մզել, ավելի ուժեղ ենք մզում, ավելի ինտենսիվ, ավելի բուռն, այո։ Կարող եք դնել մի կողմ օլիգարխին և վերջում, սիրելիներս, վերջին վարժությունը ուղարկել է մեզ Աբբա թիմը։ Շնորհակալություն, բեմում էր Աբբան։ Ապշած է ժուրին, կարծես թե ուզում են հասկանան ինչքան յուրաներ կան դեռ։ Յուրա Շատունով, Յուրի Շևչուկ, ահագին կան։ Լսում ենք ձեզ։ Շնորհակալություն, շատ գեղեցիկ ելույթ էր եւ համոզվեցի ձեր ելույթից հետո, որ մենք սպասման ռեժիմում չսխալվեցինք, որ ձեզ հնարավորություն տվեցինք, որովհետեւ իսկապես շատ աշխատված ելույթ էր, մանրակրկիտ աշխատված էր, շատ դուրս եկավ։ Շնորհակալություն, ապրեք։
Ողջույն բոլորին, ինձ համար նույնպես անհամեմատելի են ձեր նախորդ ելույթը եւ սա, բայց երկու տեղում էլ փայլուն է ձեր պլաստիկան։ Ես ուղղակի չգիտեմ, շատ պրոֆեսիոնալներ այդքան թեթև, այդքան հանգիստ եւ այդքան պլաստիկ չեն բեմում։ Դուք շատ այսպես միահամուռ խումբ եք պլաստիկայի առումով շահած։ Հումորի առումով նախորդի հիման վրա նշեցի, որ շատ ավելին էր, բայց կկանգնեմ թե ոչ անկեղծ դեռ ինքս չգիտեմ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ժյուրիի անդամներին ասել, գեղեցիկ ելույթ, այսինքն Միս Հայաստանի մրցույթը չի, ոչ էլ պարիր թե կարող ես նա, որ պլաստիկան գնահատենք, եկեք գնահատենք հումորը, որը շատ լավն էր։ Լուիզան ինտրիգաների թակույն է կարծես թե։ Այո։ Պարզ երևում է, որ ստուդիայի թիմ է, այսինքն Աբել Աբելյանի, իդեպ եկեք նրան էլ ծափահարենք։ Պարզ երևում է, որ դուք հենց այնպես ինչ-որ մի տեղից հավաքված թիմ չեք, դուք իսկապես կիրթ եք ամեն ինչ անում, բայց սուր լինելը հումորի կամ խոսքի կամ կատակի, խոսքի չէ կատակի, մի փոքր ավելի սպասելի էր, որ բարձր պետքա լինի նախորդից, շատ ավելի սպասելի էր։ Շնորհակալություն։ Արամ։ Շնորհակալություն, այո, արդեն նշվեց, որ նա շնորհակալություն Աբել Աբելյան ստուդիային, հա, իդեմս ղեկավար Աբել Աբելյանի, ձեր մասնակցության համար ապրեք։ Ես չգիտեմ դուք շարունակեք թե չէ, բայց դուք միանշանակ գեղեցկացրեցիք մեր միջոցառումը, մեր ծրագիրը։ Ճիշտն ասած, ես Արմենի հետ համաձայն եմ, ես նայում եմ մեզ մոտ սպասման ռեժիմում ունենք աղջիկները եւ թամադաները, որոնցից դուք չեմ կարծում, որ առավել եք, բայց նաեւ չեմ կարծում, որ թույլ եք։ Բայց նաեւ չեմ ուզել, որ դուք այսօր լքեք, հա, սենց ասեմ։ Դա համար մենք կսպասենք, ես ու Արմենը կհասկանանք ինչ վճիռ կայացնել։ Ապրեք այսօրվա ելույթի համար շատ դինամիկ էր ու շատ պրոֆեսիոնալ, բրավո։ Մասնակիցների կողմից ասեմ, այո, ապրին արեկը հերիք է խոսակ, կանգնեք, գործեք, այո։ 3 ժյուրի անդամ արդեն կանգնել են, Արման Գևորգյանը կարծես թե չի խոսում մեզ հետ, հոգնած է։ Աբան եւս մեկ անգամ տեղափոխվի դեպի սպասման ռեժիմ, շնորհակալություն։ Դե ինչ, Աբա գնացեք եւ սպասեք։ Բոլոր սպասման ռեժիմի թիմերը կիմանան իրենց կարգավիճակը, իհարկե մեր օրագրերից դիտեք նաև օրագիրները, քանի որ դա ոչ միայն շատ առողջարար է ձեր երեսի ուրեմն մաշկի համար, այլ նաև ինֆորմացիոն ծրագրեր են ինչ-որ տեղ։ Դե ինչ տիկնեք եւ պարոնայք, ավարտվեց այսօրվա մեր վերջին քառորդ եզրափակիչը, իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց, արդեն Կիսա եզրափակիչում, ծիծաղեք եւ ապրեք երկար։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում, Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոս Տելեկոմի և Smart TV-ների միջոցով։